Ողջույն, հարգարժուն տիկնակ եւ պարոնայք, առաջին լրատվականի ուղիղ եթերում Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Երեկվա ընթացքում հայտնի դարձավ, որ Ռուսաստանի փոխարտգործնախարար Գալուզինը հերթական իր հարցազրույցում անդրադարձել է Հայաստանին եւ անդրադարձել այնպիսի շեշտադրումներով, այնպիսի բովանդակությամբ եւ այնպիսի գնահատականներով, որ դժվար է արդեն տարբերություն տեսնել նրա որպես դիվանագետի եւ հայտնի պրոպագանդիստների շարքի անձանց ասացի միջև։ Այդ ամենը մեզ ինչ-որ բան պետք է հուշի, համենայն դեպս այն, որ ռուսական դիվանագիտությունը այդ պրոպագանդայից դուրս ասելիք ոնց որ թե չունի եւ ըստ այդմ որն է մեր անելիքը։ Մենք իհարկե դրա պատասխանը կտանք, դա կվերլուծենք, դա կգնահատենք, բայց արդեն այս ամենը առաջին անգամը չէ, երկրորդը չէ, երրորդը չէ, սա արդեն պարբերաբար կրկնվող մի գործելաոճ է, մի մոտեցում է, որը հարց է առաջացնում, իսկ արդյոք պաշտոնական Երևանն այստեղ իմաստ ունի, որ որևէ ձևով արդեն անդրադառնա, թե սա որպես կողմնակի, ինչպես ընդունվածը հեռուստատեսության մեջ ասել, ֆոնային աղմուկ է։ Այս եւ մի շարք այլ հարցերի շուրջ մենք կզրուցենք մի հարգարժան հյուրի հետ, որին ես ուզում եմ սիրով ներկայացնել։ Գարեգին Միսկարյան, ժողովրդավարական հարթակ հիմնադրամի տնօրեն, բարով եկել պարոն Միսկարյան։ Ես ամենը նախ ձեր գնահատականը ինչ են ուզում մեզանից, մասնավորապես տեսեք ինչ է ասում, ասում է, որ էլի անդրադարձել է այս եվրոպացի դիտորդներին, ասելով, որ նրանք զբաղված են շպիոնաժով դեմ Իրանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի։ Երկրորդն ինչ է ասում, որ մենք հապկի մի համապարփակ բան էինք առաջարկել Հայաստանին, Հայաստանը չընդունեց, որում արևմուտքի ազդեցությամբ։ Հետո իհարկե այն, որ ռուսները մեզ օգնելու են Ադրբեջանի հետ այս բանակցային գործընթացում, պատրաստ են ամեն ինչ դնեն մի կողմ եւ օգնեն մեզ։ Եվ արձանագրում, որ Հայաստանը այլևս հետաքրքրություն չի ցուցաբերում Ռուսաստանի հետ համագործակցելու պաշտպանության նախարարության եւ արտաքին գործերի նախարարության խողովակներով։ Եվ նաեւ այն, որ պաշտպանության նախարարության գծով Հայաստանը էապես կրճատել է իր համագործակցությունը Ռուսաստանի հետ։ Դե արանքում էլ հատ-հատաներ, որ Հայաստանը միևնույնն է, այլ ընտրանք չունի, խելք սովորացնելով բանով, այդ ամենը տարբեր պաշտոնյաներ, տարբեր մակարդակներով, ասես տարբեր բաներ ասում են, ձեռի հետ էլ այս փողոցի շարժումը, որը գալիս եւ ինչպես բանալին կողպեկին համապատասխան ձևով սկսում է սպասարկել այս նույն, ինչպես ընդունված է ասել, նարատիվային բազան, ասելով չեմ կապչում է, չեմ չեք ասում, ինչ Ռուսաստան, ինչ բան։ Հա, ձեր ընդհանուր պատկերացումը այս ամենի մասին ասեք։ Եթե խոսենք նրա մասին, ինչ է ուզում Ռուսաստանը, ինձ թվում է բոլորիս էլ արդեն ակնհայտ է, որ Ռուսաստանի ուզած է նա, ինչ վերջի 200 տարուց ավել Հայաստանից ուզել է, այն է անվերապահորեն վստահել իր ճակատագիրը փառապանց Կրեմլին, չասեմ ռուս ժողովրդին, շարունակել վստահել, որովհետև ինչպես իրենք են սիրում վախացել, այո, ինչը, չէ, դե կպահեն, երևի, այսինքն եթե օրինակ իրադարձությունները այնպես սարգանան, ես վստահ եմ, որ դա անհնարինի մասին ենք խոսում, բայց եւ այնպես, եթե իրադարձությունները այնպես սարգանան, որ Ռուսաստանը վերականգնի իր ազդեցությունը
Հայաստանում այնպես ինչպես դա պատերազմից առաջ էր եւ մի քիչ ավելի 18 թվից առաջ էր, բայց ո՞նց վերականգնի, դե ասում եմ դա անհնարինի շարքից է, բայց եւ այնպես ինձ թվում է իրենք, հա, իրենք նախատեսում են, օրինակ իրենք ունեն, չէ՞, այդ ենթադրել է, որ ինչ որ պլաններ ունեն Հայաստանի հետ, որ գան Հայաստան, օրինակ, ինչ կանեն, չէ՞, մեզ պետք է փրկեն, չէ՞, ոնց որ օրինակ հայտնի ընդդիմախոսներն են ասում, Հայաստանը կործանվում է, մենք պետք է փրկենք հայ ժողովրդին, ո՞մով են փրկելու, Ռուսաստանի միջոցով, ո՞նց են պատկերացնում այդ փրկությունը, կգան ստեղծեն մի միջավայր, որտեղ Ռուսաստանը էլ տերուտիրական կլինի, այդ միջավայրում ազատ խոսքի ազատություն, մարդու իրավունքներ, ամեն ինչ կճնշվի այնպես, ինչպես հիմա Ռուսաստանում, հա, կմնա մի 700 000 հայ, որը կմտածի կամ կորոշի, որ այս պայմաններն էլ պետք է հաղթահարել հանուն հայրենիքի, կամ ճար չի ունենա Հայաստանից որևէտեղ գնալու, ընդ որում դա կարա լինի, դա կարա չէ, այսինքն դա միայն պատերազմի որոշակի, պատերազմել չէ էլի, զենքի ուժով դա կարա լինի, ենթե լինի, ես նկատի ունեմ, որ այն մարդիկ, ովքեր պատրաստ կլինեն պայքարել, իրանք էլ պետք է չլինեն հանուն Հայաստանի, հա, այդ հիպոթետիկ զարգացումների դեպքում, այդ 700 000 հային էստեղ սպասարկելու համար իրանց ռազմաբազաները եւ այլն եւ այլն, հա, որով իրենք առևտուրանեն այդ իրանց միջանցքը վերահսկելու գործառույթները, իրականացնեն հյուսիս հարավը շահագործեն ու օգտագործեն Պարսկաստանի տարածքով Ռուսաստան բեռներ տեղափոխելու համար եւ այլն, այսինքն էտ է իրանց երազածը, իրանց ուզածը, այդ գծի մեջ Հայաստանը կամ կա, այսինքն այդ զարգացումների դեպքում Հայաստանը չկա որպես պետություն, դրա հակառակում Հայաստանը կա որպես պետություն, այսինքն այդ, որ իրենք խոսում են փրկելու մասին, ահա հայտնի չի ինչն են ուզում փրկեն, էլի, հա, այս տարածքը կփրկեն, ադրբեջանին չի մնա, ենթադրենք, Թուրքիային չի մնա, Պարսկաստանին չի մնա, Եվրոպային չի, ոչ մեկին չի մնա, Ռուսաստանին կմնա, բայց դրանից հայ ժողովրդի շահը ո՞րն է, այդ է անհասկանալի։ Պարոն Իսկարյան, միայն դա չի հարցը, հարցը նաև այն է, որ ռուսները շատ լավ փրկելու շանս ունեին Արցախում, դե միանշանակ ոնց փրկեցին, էլ դրանից հետո էլ ո՞վ կուզենա իրանց փրկությունը։ Երկրորդը նաև հարց է առաջանում, լավ, ասենք թե իրանք կուզենան փրկեն, հարց է առաջանում, ինչով, ինչպես, այդ ռեսուրսը, մի օպե, այդ ռեսուրսն էլ չունեն, նույնիսկ այդ իրանց այդ խոնավ երազանքներն իրականացնելու համար, այդ ռեսուրսն այլևս չկա, ու հիմա սենց ինչ-որ իներցիայով, ինչ-որ առկայծումներ են, ինչ-որ անհասկանալի անսթափ ցանկությունների, որի իրականացումն էլ չի երևում։ Բայց ինչ ասելա փրկել։ Դե ինչ տարներ, եթե մեր ժողովուրդը ազատություն, ազատության ճանապարհով է գնում, ուզում է ազատ ապրի, դրա փրկելը ո՞րն է, այսինքն գան փրկեն, որ ավելի ազատ ապրենք, թե ինչ ասելա փրկել։ Չէ, այդ ազատությունը իրենք համարում են շատ վատ բան, շռայլություն, սատանիզմ, չգիտեմ, ռուսոֆոբիա, նացիզմ, չէ, նացիզմ, հա, ազատ ապրելը դա նացիզմ է, այո, դու հիմա Ուկրաինան նացիզմ չի, իրենց տարբեր, ուրեմն նացիստ է, այո, հետո երբ դու իրենց գերիշխանությունը կասկածանքի տակ ես դնում, ուրեմն ֆաշիստ ռուսոֆոբ ես, հա, ասենք, չէ, ես ընդհանրապես, այսպես ասենք, իրենց պատկերացումներն էս տարածաշրջանի մասին մի քանի հետաքրքիր բան, իրենք ասում են, ինչը Հայաստանը, այո, սառեցրել է իր հարաբերությունները հապկում, բայց եւ չի դադարեցրել, որովհետև են հիմնական մեխանիզմները կան, բայց դա թուլացնում է Ռուսաստանի ռազմավարական դիրքերը ողջ տարածաշրջանում, իրենք են ասում, հա, Հայաստանն է թուլացնում, իրենք չեն թուլացնում, իրենք այդպես են գնահատում, հիմա հարցը հետևյալն է, իսկ դուք ինչ կարող եք անել դրա դիմաց, մենք այսօր տեսնում ենք, նույնիսկ Հայաստանն ու Ադրբեջանը պայմանավորվել են, թե ինչ ասել է հայ-ադրբեջանական սահման, այդ ապրիլի 19-ի փաստաթուղթը, ՀԱՊԿ-ը դա էլ չի ճանաչում, գոնե ասելա, որ գիտեք ինչ, շատ լավ, պայմանավորվել է, ես դա ընդունում եմ մի գիտություն, չկա նման բան,
Հա, դա որովհետև այդ սահմանազատումը, որ իրենք պնդում էին, որ պետք է լինի, որպեսզի Ադրբեջանը չկրակի Հայաստանի վրա, եթե հիշում եք Մարիա Զախարովան 23 թվականին էր այդպիսի հայտարարություններ արել, իրենց նպատակը էր, որպեսզի այդ սահմանազատման, սահմանագծման ֆոնին Հայաստանում խժդժություններ հրահրեն։ Այո։ Այսինքն այնպես չէր, որ իրանք աչքերները կարմրել էր Հայաստանի ու Ադրբեջանի հարաբերությունները ջերմացնելու հարցում, ու իրանք որոշել էին, որ մեզ խորհուրդ տան, թե ոնց մենք կարգավորենք, ոչ։ Դա չի բխում Ռուսաստանի շահերից։ Ռուսաստանի շահերից բխումա պատերազմ, ավերածություն, ստեղություն, քաոս, չքավորություն, խեղճություն, այսօրվա Ռուսաստանը, ու չգիտեմ, երևի որոշ բացառություններով միշտ էլ այդպես ա եղել, այսինքն մենք որպես գաղութ բուծարան ենք եղել իրենց համար և շարունակում ենք այդպես էլ ընկալվել, ստեղ մարդիկ աճեն, գնան կենտրոնում իրենց, հա, իրենց մոտ լավագույնները, հա, ճարպիկները, աչքաբացները, համարները, հետևողականները գնան ընդեղ, այն խեղճերը ստեղ մնան ծնեն։ Ասիմիլյացիային հակվածները։ Այո, այո։ Դե որ հակված էլ չլնես, գնաս ընդեղ հակվես, հա, այդ շատ պարզ։ Հակեցնեն։ Հակեցնել, այո։ Հասկաց։ Այո, այդ ռուսական դպրոց, բան, այդ ամենն էլ հենց դրա տակ է դերվում, հենց դրա։ Հա, բուծարան է, էլի, պարզ բան է։ Պարոն Իսկարյան, տեսեք, բայց սրան զուգահեռել, մենք տեսնում ենք բավականին ակտիվ շփումներ եվրոպական տարբեր կառույցների հետ, այցեր կան Հայաստան, այցեր կան Հայաստանից, հա, ասենք, պաշտպանության նախարարն է այցելում Բուլղարիա, հա, Բրյուսելից բարձրաստիճան պաշտոնյայի այցելում Հայաստան, հա, այդ գործադիր տնօրենը, արտաքին ուրեմն քաղաքականության և անվտանգության գերագույն հանձնակատարի գրասենյակից և այցելում են Երասխ, մենք այսօր դրան զուգահեռել ռուսներն ինչ էլ ասեն, ինչ էլ չասեն, մեկ էլ այսօր տեսնում ենք Սյունիքի մարզպետն է հայտարարում, որ ներքին հանդից դուրս են եկել ռուսները այն չարաբաստիկ այդ հենակետերներ, որտեղ մենք գիտենք ինչ տեղի ունեցավ և ինչու տեղի ունեցավ, դրա մասին մենք անդրադարձել ենք, հիմա նրանք դա էլ են լքում, Երասխում արդեն չկան, այս ամենը մեզ ինչ, սա իրողություն ձևավորող այնուամենայնիվ միտումներ են, հա։ Այո, ես միանշանակ ոչ թե դրվագային, չէ, սրանք հետևողական իրադարձություններ են, չասեմ քայլեր են գործող իշխանության կողմից, որովհետև ես վստահ չեմ, որ եթե իրենք դա անելու լինեին իրենց ուժերով միայն կամ իրենց կամքով, շուտ արած կլինեին, ես կարծում եմ դա հանգամանքները և իրավիճակն է պարտադրում, որպեսզի իրենք այդ ասենք հնարավորություն է բացվել իր օգտագործում։ Այո, այսինքն չեն կարող չանել, անում են, որտեղ ես շարունակում եմ գնահատել մեր իշխանությունների վարքագիծը որպես, այսպես շատ պատկերավոր ասած, ոչինչ չանենք, որ հանկարծ ինչ-որ մի վատ բան չլինի։ Հիմա անում են, որովհետև ստիպված են, բայց եթե նույնիսկ ստիպված չեն, այս մեի հարցում ենթադրենք իրենք են որոշել, ողջունելի է։ Ճանա, ասել են ճանապարհում ենք ձեզ, էլ ոնց անում։ Այո, դա սկսվեց օդանավակայանից, հետո քիչ-քիչ ասեցին, հետո էլ ասեցին։ Բան չմնաց, երկու ամսից հետո դա էլ է մաքրվում։ Բայց շատ կարևոր է հասկանալ, որ հետևողական քաղաքականություն վարող ուժը պետք է նաև հապկից դուրս գալու հարց լուծի, որովհետև այդ հապկը, բացի վնասը, մեզ ոչինչ չի տալիս։ Կարող է ռուս հայկական այն պայմանագիրը, որ կա, որով առանձին կարգավորվում էր սահմանապահների մնալը և այլն, հա, ես չգիտեմ, այդ պետք է գնահատել, ես դրան եմ դեմ, այսինքն կողմ եմ, որ դա էլ չլինի, բայց ենթադրենք ինչ որ հանգամանքներ կա, բազան, հա, բազանել դրա հետ, այսինքն պետք է ռուսական ուժը Հայաստանից վերացնել, 5-րդ չարասյունը Ռուսաստանի լրիվ հերիքա, այն ինչ իրեն այդ իր պատերազմի մեջ, այդ զինվորները, այդ ռեսուրսը ավելի շատ է պետք, քան թե մեզ, այն գումարը, որ մենք վճարում ենք ռուսական ռազմաբազայում,
տարբեր տիպի գումարներ ենք վճարում, այն որ մենք վճարում ենք երկաթ գծին Հարավկովկասյան, որտեղ իբր չստացած եկամուտը ապակելու այդ գումարներ, որ մենք վճարում ենք Ռուսաստանին, եւ նաեւ այն չվճարած գույքահարկեր կա բան, որ ռուսական կապիտալի, մի խոսքով այդ գումարներով մենք այդ սահմանագիծը կարող ենք պահենք, ես այդպես եմ կարծում, դա ավելի խոր մասնագիտական վերլուծության կարիք ունի, տնտեսագետների հաշվարկների կարիք ունի, բայց միևնույնն է, վաղ թե ուշ դա լինելու է, եթե նույնիսկ այս իշխանություններն էլ չանեն դա, հաջորդ իշխանությունները դա անելու են։ Միտումը տանում է դեպի դա։ Այո, Ռուսաստանը պատմականորեն տարածաշրջանը պետք է լքի, լքում է, եւ բայց այստեղ կարևորը մեր իշխանությունները, բայց չուզելով, չուզելով, որտեւ այդ շատ առանցքային է, այս տարածքից Ռուսաստանի դուրս գալը շատ լուրջ հետևանքներ է ունենալու առհասարակ Ռուսաստանի ապագայի հետ կապված, հա, այսինքն կարա խոսքը աշխարհագրական տարածքի մասին չի, այլ քաղաքական կառուցվածքի, բայց մյուս կողմից մենք կուզեի, որ մեր դարդը լացենք ու մեր իշխանությունները բավար, այսինքն մի քաղաքական ուժ լավից բաթից դեպի Եվրոպա ցկտող բավարար չի, որպեսզի մենք համարենք, որ մենք պետություն ենք, որը ցկտում է ունենալ ժողովրդավար պետությունների հետ հավասարը, հավասարի հարաբերություններ։ Մենք եւ մի ինտերակցիա ունենք։ Այո։ Դրա համար զուտ ասել, որ մենք դեմոկրատական ենք եւ դրանով հպարտանալ ու դրոշ դարձնել ու ասել, որ մենք դրանով Եվրոպա ենք գնում, այդպես չի կարող լինել։ Մենք պետք է հաշվի առնենք, որ Եվրոպան միատար զանգված չի եւ բոլորն էլ ժողովրդավար են այնտեղ, բայց դա բավարար չի այդ ընտանիքի մեջ դիրքավորվելու համար, հա, դրա համար պետք է բազմաշերտ քաղաքականություն, եթե Եվրոպայի իր ամբողջության մեջ, թե Եվրոպայի մեջ առանձին պետությունների հետ, եւ թե առհասարակ հավաքական արևմուտքի հետ ու ԱԲՆ-ի հետ առավել եւս, այսինքն մեր քաղաքականությունը արևմուտքի հետ պետք է լինի փոխադարձ շահերի վրա հիմնված, ոչ այդ շահը չի կարող միակողման լինել, հա, դե պետք է Եվրոպան օրինակ մեզ փրկի, որովհետև դա իր շահերից է բխում, վաղը որ իր շահերից ուրիշ բան բխեց, ուրիշ բան արեց, էլի պետք է ասենք դավաճանեց, դրա համար մենք որպես ժողովուրդ, որպես պետություն այսօր պետք է քայլեր անենք վաղվա այդ հնարավոր ռիսկերը կանխելու համար, իսկ դա առաջի հերթին Հայաստանում քաղաքական միջավայրի փոփոխությունն է, որի մասին ձեր եթերում էլ ենք խոսում։ Ներսում, այո, ներսում Հայաստանի Հանրապետության մեջ պետքա ձևավորվեն այլ ընտրանքային գաղափարական քաղաքական ուժեր, կմիավորվեն, չեն միավորվի, երբ ոնց կմիավորվեն, դա այլ հարց է, բայց այդ բայց հասարակ եղած քաղաքական դեմքերով եւ գործիչներով բավարար չի, որ մենք համարենք, որ մենք ունենք, դրա համար պետքա հնարավորինս լայն մասնակցություն կուսակցությունների կայացման գործին, մարդիկ պետքա, եթե գիտելիք չունեն, փորձեն ճարեն այդ գիտելիքը ու մասնակցեն, օգնեն, աջակցեն, խրախուսեն, առաջնորդեն տարբեր քաղաքական հոսքեր, տարբեր գաղափարախոսություններ գրող թիմերի, որպեսզի մենք կարողանանք հաղթահարենք, այդպես որ բոլորս երջանիկ ապագայի շուրջ համախմբվենք թվացյալ, հա, դա ոչ մի արկան կամ ոնց ասում են դավաճանի դեմ համախմբենք եւ այլն, այդ դա հարցի լուծում չի, մենք պետք է հասկանանք, որ այդ նույն քաղաքական դաշտի բազմազանությունը ինքը արժեք է, այսինքն պետք չի սпасել, ասել, ես այս սրա գաղափարները չեմ կիսում, նրանը չեմ կիսում, նրանը չեմ կիսում, իմ ուզած ուժը չկա, չկա, ցարքեք այդ ուժը, այսինքն այսօր օրենքը թույլ է տալիս 3 հոգի հավաքվեն կուսակցություն հիմնեն, նո պայմանական եմ ասում, թող չեն գտնում այն կուսակցությունը, որտեղ կուզենան իրանք լինեն, թող նորը հիմնեն, բայց ես վստահ եմ, որ կգտնեն, եթե ուզեն, այսինքն հանրային մասնակցություն է պետք քաղաքական կյանքին մինչև ընտրությունները, ոչ թե սпасել 26 թվին տեսնենք այ ում կարելի ընտրել, Նիկոլ Լավիչի եկեք զուտ նախընտրական տրամաբանություն, այո, այսօրվանից է պետք պատրաստվել 26 թվականի ընտրություններին, ոչ թե քաղաքական ուժերին, այլ ժողովրդին, իսկ դրա համար պետք է ժողովուրդը մասնակից լինի այդ ուժերի կայացման գործին։ Պարոն Միսկարյան, տեսեք, մենք ֆիքսացինք այս միտումները, որ այո, մենք եթե այսպես ասենք, Ռուսաստանը այո, ինչ-ինչ պատճառներով հայտնի
պատճառներով լքում է նաև մեր տարածաշրջանը, այսպես ասենք, եւ արևմուտքի ներգրավվածությունն է տարածաշրջանային գործերում մեծանում։ Սա մեզանից առնվազն պահանջում է մի բան, մի խնդիր գոնե դնում է մեր առաջ, դա պատրաստվել հետ ռուսական տարածաշրջանում, հա, դիրքավորվելուն, հա, որ մենք, այսպես ասենք, արևի տակ մեր տեղը պահպանենք։ Իմ տպավորությամբ այդ ընկալումը կա այսօրվա կառավարող թիմի մոտ, եւ ես հենց նաեւ այդ իմաստով եմ տեսնում, այսպես ասենք, տարածաշրջանի ներսում հարաբերությունները որպես առաջնահերթություն համարել, ընդ որում թե պրոբլեմային հարևանների, թե բարեկամ հարևանների հետ, հա, եւ հասկանալի է ամենը։ Եվ այդ տրամաբանության մեջ մենք այսօրվա օրը կարող ենք այսպես հայ-վրացական օր կամ Վրաստանի օր համարել, որովհետև այսօր փաստորեն առաջին անգամ Հայաստանը մակում կողմ է քվեարկում մի բանաձևի, որը հերթականն է, ասեմ այսպես, Վրաստանին սատարող, սատարող Վրաստանի, ուրեմն, տարածքային ամբողջականությունը, Վրաստանի սահմանների անձեռնամխելիությունը, փախստականների Աբխազիա եւ Հարավային Օսետիա վերադառնալու իրավունքը, նաեւ այդ ունեցվածքային հարցերը ամբողջությամբ, ուրեմն, հատուցելու անհրաժեշտությունը։ Մի խոսքով, Հայաստանը առաջին անգամ դրան կողմ է քվեարկում։ Մինչ այդ, ասենք, Զիմբաբվեի հետ 9 երկիր այդ կարգի դեմ է քվեարկել, պարզ է, դրանք, այսպես, ռուսական կլիենտ պետություններն են, կամ բացարձակ բռնապետությունները, եւ Հայաստանը գնում դրանց հետ էր քվեարկում, ասելու դա մեր շահերից է բխում, այսինքն ինչ որ որոշել էին, որ մեր շահից բխողը դա է։ Հետո ինչ որ ժամանակ կար, սկսեցին չքվեարկել, ձեռնպահ քվեարկել, որը դա ասում են, հա, քայլ առաջ է, գոնը դեմ չեն քվեարկում, էլի ամոթել է, էլի արդեն, հա։ Եվ առաջի անգամ, այո, կողմ ենք քվեարկում։ Եվ մեկ էլ մի, այսպես, ոչ քաղաքական, չնայած նաև այս սայլա քաղաքականություն, Հայաստանի եւ Վրաստանի ֆուտբոլի ֆեդերացիաները համատեղ հանդես են եկել հայտարարությամբ, որ մտադիր են համատեղ դիմելու FIFA-ին մինչև 20 տարեկանների աշխարհի առաջնությունը Հայաստանում եւ Վրաստանում անցկացնելու, եւ դրա համար մեծ նաեւ շինարարություն է նախապատրաստվում, հա, մարզադաշտ Դիլիջանում, եւ նաեւ այն ազգային մարզադաշտը, հա, որը դեռ նախագծվում է, մինչ այդ արդեն պետք է լինի կառուցված։ Այսինքն սա նաեւ որոշակի շատ մեծ ֆինանսական պարտավորություն է, որը ստանձնում է նաև եւ ֆուտբոլի ֆեդերացիան եւ Հայաստանի կառավարությունը, հա, ընդհանրում եմ, առանց կառավարության սա չի լինի։ Տեսեք, այս ամենը նաև տեղի է ունենում այս Վրաստանում այս բողոքների ֆոնին։ Այսինքն, ես այսպես եմ հասկանում, մենք սա թողնում ենք որպես Վրաստանի ներքաղաքական հարց, ժողովուրդը որոշի ինչ օրենք է ընդունում, ինչ ոչ, բայց այնուամենայնիվ եվրոինտեգրացիան, եվրոատլանտյան ինտեգրացիան շարունակում է մնալ սահմանադրական նորմ Վրաստանում։ Ձեր գնահատական ես այսպես այսօրվա այս վրացական կամ հայ-վրացական իրադարձությունների համաձայն։ Իրականում պետք է ասեմ, որ Հայաստանի եւ Վրաստանի ինչու չէ նաև Ադրբեջանի շահերից է բխում, եթե մեր տարածաշրջանում խաղաղություն լինի եւ հնարավոր տնտեսական ակտիվություն լինի, որովհետեւ մեզ ամենամոտ շուկաները իրենք են եւ մենք էլ իրենց համար ենք մոտ շուկա, ասենք լոգիստիկ ծախսերը համատարար էժան են լինելու, ապրանքը մրցունակ է լինելու համատարած ուրիշ պետությունների արտադրանքների հետ։
Իհարկե, որոշակի ռիսկեր միշտ կան, պետք է դա զսպել նաև, հա, պետք է կարողանալ զսպել էքսպանսիան, բայց եւ այնպես դիսբալանսներից խոսում, այո, բայց եւ այնպես ամբողջության մեջ մեր տարածաշրջանի 3 պետությունների շահերից է բխում, որպեսզի մենք լինենք խաղաղ եւ համերաշ համակեցության մեջ, բայց դա չի վերաբերում օրինակ Ադրբեջանի ավտորիտար համակարգին թույլ Հայաստանի պայմաններում, այսինքն դա կարող է նպատակ լինել, բայց որպես երազանք չի կարող լինել, եթե այսինքն երբ որ նպատակ կա, կա հաշվարկա դրա հետևում, այն ինչ պետք է անել, որպեսզի օրինակ Ադրբեջանը, եթե նույնիսկ ավտորիտար համակարգի պայմաններում մեր հետ իր համագործակցությունը ավելի ձեռնտու լինի, քան ագրեսիան մեր նկատմամբ։ Դե առաջի հերթին մեր ուժեղանալն է պետք, երկրորդը տարբեր լծակներ կան մի խոսքով, բայց եթե Ադրբեջանի հետ նույնիսկ ինչ-որ փուլում, ինչ-որ բան չի ստացվում կամ չի ստացվի, Վրաստանի հետ մենք այլ ընտրանք չունենք, վատ Հայաստանը վատ Վրաստանը ենթադրում, եւ այսինքն տնտեսական, սոցիալական բոլոր առումներով, եւ վատ Վրաստանը վատ Հայաստանը ենթադրում, այսինքն փոխկապակցվածության շատ բարձր ազդեցություն, եթե մենք Ադրբեջանի հետ համագործակցելով Վրաստանը եւ Հայաստանը կշահենք բոլորս, չհամագործակցելով այդքան չենք դուժի, բայց Հայաստանը եւ Վրաստանը իմ կարծիքով, դա նաեւ մշակութային առանձնահատկություններից է գալիս, հա, մենք փոխկապակցված ենք եւ մեր շահերից է բխում, որպեսզի Վրաստանը շարունակի իր եվրոպական քաղաքականությունը, եվրոպական ինտեգրման քաղաքականությունը եւ եվրատլանտյանն եւս, այո, դե գուցե անվտանգային առումով էդ էլ, բայց այն իրադարձությունները, որոնք տեղի են ունենում, ցավոք սրտի դրանք այտենց հույս ամտահոգի համակայլ չեն, ասես ամտահոգի չեն, այո, բայց ես կարծում եմ, որ դրանք կարող են, իհարկե դա իրենց ներքին խնդիրներն են, բայց մենք էլ որպես հասարակություն, որպես պետություն, այդ շատ կարևոր է Վրաստանի հետ հարաբերությունները, եւ այդ հարաբերությունների ենթատեքստում մենք պետք է շատ ուշադիր լինենք այդ իրադարձություններին եւ հնարավորինս աջակցենք Վրաց ժողովրդի այն հատվածին, ու մեր հասարակությունը, հա, ես նկատի ունեմ, պետական մակարդակում գնան եւ այնտեղ ուրիշ պետության ներքին գործերին խառնվեն, բայց հա, բայց հասարակությունը, որը դեմոկրատական արժեքներով է առաջնորդվում մեր եւ իրենց, իրենք լուրջ համագործակցության կարիք ունեն, մեր ժողովուրդները տարբեր մշակութային առանձնահատկություններից եւ պատմականորեն ձևավորված որոշ հանգամանքներից հայ-վրացական հարաբերությունները այն ջերմությունը չունեն, չեն ունեցել, այն մերձեցումը չկա, որը պետքա լիներ։ Մենք օրինակ Վրաստանի հետ առևտրի մասով, գյուղմթերքի եւ այլն ինչ որ պարզեցված ընթացակարգեր ենք ունեցել մի որոշ ժամանակ, հետո իրենք են փակել, մենք ենք փակել, հիմա օրինակ անձը հաստատող փաստաթուղթը միջազգային բանը չի, հա, այդ անձնագիրը չի, այսինքն որոշակի պարզեցումներ են նույնականացման քարտը, այո, որոնք հավելյալ խնդիրներից զերծ են պահում քաղաքացիներին տեղաշարժի ժամանակ, բայց դա շատ քիչ է, եթե որպեսզի մենք ասենք, որ բավարար ինտեգրացիոն պրոցեսներ են գնում, եւ այս ֆուտբոլի առաջնությունը երկու պետություններում իրականացնելը, այո, դա շատ լուրջ քաղաքական քայլ է հայ-վրացական հարաբերությունները նոր մակարդակի բարձրացնելու համար։ Ես կարծում եմ, այդ ճանապարհը թույլ կտա նաեւ Վրաստանի ժողովրդին վերաիմաստավորել այն, ինչ հիմա կատարվում է Վրաստանում, և աշնանը տեղի ունեցող ընտրություններ շատ բան կորոշեն թե մեր համար, թե Վրաստանի համար ապագայում։ Տեսեք, այս ամենը նաև տեղի ունենում այն պայմաններում, երբ Վրաստանը այնպես ինչպես Ուկրաինան եւ Մոլդովան ճանաչվել է որպես Եվրամիության լիիրավ անդամակցության տեխնացու, սակայն Մոլդովան եւ Ուկրաինան նաեւ բանակց իրենց հետ այդ հարցով բանակցությունների մեկնարկի մասին է հայտարարված, ճիշտ ամիս ամսաթիվը դեռ շուտով պարզ կդառնա,
բայց Վրաստանում դեռ ոնց որ մեկ քայլ հետ եմ պահել, որովհետև տնային աշխատանք են տվել, սակայն այս օրենքով նաև այդ տնային աշխատանքն էլ ենթադրում եմ, որ կավելանա եւս մեկ կետով, ըստ որ այս օրենքը պետք է չեղարկվի, այո, ենթադրում։ Փաստորեն հոկտեմբերի այս ընտրությունները տաստված իհարկե, որ վերջ տնի այս քաղաքական ճգնաժամին, որը կա Վրաստանում, միանշանակ ունեն, այդպես չէ։ Այո, ընդհանրապես ոչ միայն այդ ճգնաժամին, այլ բովանդակային փոփոխության կարիք կա, ես կարծում եմ Վրաստանի վերջին 10-նամյակի, եթե ոչ ավել, քաղաքական պրոցեսները գնում են իներցիոն այն ճանապարհով, այսինքն եկած իշխանությունը իմ կարծիքով, եւ ես այնտեղ մարդիկ կան, հա, որոնք ընտրությունների ժամանակ մասնակցում են, ու այդ մարդիկ եղել են այսպես կոչված նախկինները, եղել են նրանք նախկինները, ովքեր Սահակաշվիլի կողմնակից, Սահակաշվիլից առաջ, ովքեր որ Շևարնաձեի ժամանակ գրկում էին, այո, թալանում էին, ազգային փոքրամասնություններին ճնշում էին, կրիմինալ էր ամբողջ Վրաստանը, մի հատ այդպես գաղութ էր, ավելի վատ բարքերով, քան կարագաղութում լինի, այսինքն ուժի, զորբայության, զենքի ուժով մարդ ինչ ուզում անում էին, հա, այսինքն ազգային փոքրամասնությունների նկատմամբ հատկապես շատ վատ էր վերաբերմունքը, թե պետության կողմից, թե առհասարակ այլ ազգային փոքրամասնությունների եւ մեծամասնությունների կողմից, եւ այդ փոփոխությունները, որը բերեց Սահակաշվիլին, թռիչքաձև աճ ապահովեց Վրաստանի համար, թե տնտեսական, թե մշակութային, թե քաղաքակրթական առհասարակ բոլոր առումներով, բայց նրա, այսինքն այդ կուսակցության պարտությունից հետո իներցիոն աճը դադարեց եւ սկսեց նվազել, թե ժողովրդավարությունը, թե մարդու իրավունքները, թե կոռուպցիան սկսեց ավելի զարգանալ, աճել, ապացույցն մեծացավ, այո, եւ հիմա հանրության մեջ մեծ պահանջ կա նոր թափ հավաքելու, հա, այսինքն այս նույնիսկ Եվրոպայի հետ վիզաների ազատականացումը չտվեց այն ցանկալի արդյունքը, որը ակնկալվում էր, որովհետև ներքին ռեսուրսը այդ ռեֆորմների զարգացման ինք բավարար չեղավ, դե դատական համակարգի բանի մասին չեմ խոսում, դեռ Սահակաշվիլի ժամանակ արդեն պարզ էր, որ այդ ոլորտը այդքան էլ չեն հաջողել, ինչևէ հիմա ժողովրդի մեջ կա այդ պահանջը, ներքին պահանջ կա ձևավորված նոր ռեֆորմների, եւ այդ այն իշխանությունները, որոնք այդ ռեֆորմները արել էին, իրենց մեծ հեղինակություն ունեն այսօր, բայց խնդիրը այն է, որ այս իշխանությունները ամեն ընտրությունից հաջորդ ընտրություն ավելի վատացրել են ընտրությունների որակը, եւ օրինակ վերջին ընտրություններում արդեն չավարտված ընտրությունները, այդպես գար, խաշլամա, բան խորովացա մարզերում հատկապես, այսինքն այդ ընտրական պրոցեսը վերածել ախպերական ծեսերի եւ այլն, ապա քաղաքականացնելու պրոցես էր գնում։ Կներեք մի բան էլ, այնտեղ խառը համակարգ էր, համամասնական եւ մեծամասնական, որում 120 պատգամավոր համամասնականով պետք է գնալ այդտեղ, վրացական երազանքը մեծամասնություն չկարողացավ ապահովել, եւ 30 տեղ մեծամասնական, ամբողջ երկրի տարածքը 30 տեղամասերի էր բաժանում, եւ այդ 30-ն էլ տանում է, այո, եւ ապահովում մեծամասնություն պարլամենտը, որով էլ երեք ընթերցումն է անցկացնում, պրեզիդենտի վետո է հաղթահարում եւ համառում ոչ վերջ եւ այլն։ Տեսեք, սա այդ նաեւ մարդկանց մեջ պետությունից օտարվելու այդ զգացումն է առաջացրել, չէ՞, որ ստիպել է դուրս գալ փողոց բոլորին։ Հա, երբ որ լիֆտը չի աշխատում, հա, ասենք, այդ քաղաքական պրոցեսի լիֆտերը չեն աշխատում, դա հանում է մարդկանց փողոց։
որում զանգվածաբար։ Մենք դե ամբողջ խնդիրը որն է, ինչպիսի ուղի է ընտրել Վրաստանը, հա? Որում սահմանադրության պահանջ որպես Վրաց ժողովուրդը 2004 թվականին այդ հեղափոխությամբ ընտրել է ազատ աշխարհի հետ ազատ ապրելու ճանապարհը, բայց Իվանիշվիլին հայտնի դեպքերից հետո դարձավ Վրաստանում թելադրող, քաղաքականություն թելադրող, եւ ոչ մի պաշտոն չզբաղեցնելով այլևս։ Դե այո, եւ սկսվեց գործընթաց քաղաքականությունը ապակաղաքականացնելու։ Այն ինչ մեր մոտ տևական ժամանակ հաջող աշխատում էր։ Ես երբոր խոսում եմ ընտրություններում կամ ընթացքում գարմորթելու այդ մաղարիչ բան, հա, այս process-ների մասին, որը գումար չի առաջի հայացքից, բայց ինքը մշակութային առումով այդ գործընթացը դարձնում է ախպերական գործընթաց, հա, այսինքն այս մեկին մեր խաթեր, այս մեկին մեր ախպոր խաթեր, այս մեկը գարամորթել իր խաթերը, այսինքն ոչ թե մարդիկ շարունակում են նպատակի համար քվյարկել, այլ անձանց, որոնք տեղավորվել են պարազիտների նման, հա, այդ հասարակության մեջ եւ փորձում են այն վերականգնել այն ավանդույթները, այն մշակույթը, որը եղել է մինչեւ Սակաշվիլի կողմից քաղաքականությունը քաղաքականացնելը։ Այդ դա է, որ ինձ մտահոգում է եւ այդ տենդենսը, որը ես նկատել եմ տարիներ շարունակ ընտրությունից ընտրություն, ես մտավախություն ունեմ, որ այս process-ները, որոնք տեղի ունեցան եւ այդ օրենքի անցկացնելը վստահ են այդ մարդիկ պարլամենտում նստած այդ հակաօրինական հակասահմանադրական օրենք ընդունողները, որ իրենք ընտրություններում կարողանալու են, այսինքն գիտեն իրենք ձևը այսօր, թե այդ ընտրություններում ոնց կան իշխանության։ Բայց մյուս կողմից ասացի, որ ժողովուրդը դեմ է այս իշխանություններին, եւ ես ցավում եմ ասում, բայց չեմ բացառում, որ քաղաքական այդ ընտրությունները վերածվեն արունահեղության։ Այսինքն Վրաստանը այսօր լուրջ ընտրության առաջ կանգնած, եւ ես տեսել եմ նախքին հեղափոխական process-ները ու ինչպես էին ազգային ժողովի վրա հնդանոթներով կրակում, հա, Վրաստանում։ Դե այո, մեր սերունդը գոնե հիշում է, որ նման իրադարձություններ կարող են կրկնվել։ Պարոն Իսկարյան, եւ մոտենալով մեր քննարկման եզրափակիչ մասին, այս մեր այս ներքաղաքական process-ը, հա, որը իրենից իսկպես դուք եք ասում, այլընտրանքի անհրաժեշտություն ունի հանրությունը, բայց այդ պահանջմունքը բավարարելու գալիս է ընդհանրապես մի ոչ կոնդիցիոն, մի կոնգլոմերատ արքեպիսկոպոսի ֆասադով, հա, չնդրելը ֆասադը մի քիչ ցած տակից, որ նայում ենք ինչ կա, նայում ենք բան չի փոխվել, նույն այն մինչ 18 թվականի կրիմինալ օլիգարխիկ դիկտատուրան Հայաստանում, դրա քաղաքական ֆասադ հանդիսացող քաղաքական ուժերը, նույն դեմքերը կամ նրանց հետ աֆիլիացված դեմքերը, նրանց սպասարկող այսպես կոչված մամուլը, այսպես կոչված ֆան կլաբը, հա, սայնչ ես մեր այս այսպես ասենք այս հասարակության գիտակցության այս փոփոխությունը, որը մենք այնուամենայնիվ տեսնում ենք 21-22 թվականից սկսած մինչ այս պահը, չէ՞, որը ֆիքսվում էր նաև ասենք այն ամերիկյան սոցարցումներով, մենք տեսնում ենք պատմական փոփոխություններ, սկզբան չէր եղել Հայաստանում, ու ասենք այս մարդիկ գալիս են, ասենք ո՞նց է այս երկու այս process-ներն իրար հետ հարաբերվում, կորելացվում, հանց։ Նոր խոսում ենք քաղաքականությունը ապակաղաքականացնելու մասին, դրա դրսևորումներից մեկն էլ այդ process-ներն է, այսինքն
Նա մասնավորեց։ Այս պրոցեսը ես նկատի ունեմ այն սրբազան, այսպես կոչված, սրբազան քաղաքական պայքարը, հա, ասենք, եթե դու ծայրահեղ իսլամիստ չես, օրինակ, հա, սրբազան, ջիհադիստ, հա, սրբազան պայքար, ինչ սրբազան պայքար էլի, ջիհադ թարգմանվում է որպես ջանք, ջանք, սրբազան, արաբերենից, հա, հա, բայց ասենք դա լինում է կրոնական առաջնորդի կրոնական պայքարը սրբազանը, եթե չկա գաղափարի առանցքում մարդու ազատությունների մասին խոսք չկա, արդար միջավայր ստեղծելու մասին խոսք չկա, մեր այսինքն ինչ որ հոգևոր հետ երկրային ինչ որ ապագայի հեռանկարով առաջարկներ, որ ինչ է էլի տալիս այդ սրբազան պայքարը, որնա այ այդ նույն ձևով ապաքաղաքականացնում են կամ փորձում են անլրջացնել քաղաքականությունը, անլրջացնել, մենք 30 տարի այդ միջա, ու լավ չասեմ 30, որտեվ 90-ականների սկզբներին համեմատած ավելի քաղաքական էին գործընթացները, քան դրանից հետո, գոնե 99-ից սկսած Հայաստանում այդ քաղաքականությունը անլրջացնելու գործընթաց է գնացել։ Ես չեմ խոսում ծաղրի մասին, որի միջոցով մարդիկ, այդ թվում նաև ես, քննադատել են գործող կարգերը, այսինքն անլրջացնելը ծաղրը չի, անլրջացնելը այն գործընթացներն են, որի արդյունքում, օրինակ, մեր նախագահի թեկնածուներից մեկ գնաց աղոթեց ու գնաց տուն, հա, դա է անլրջացնելը, այսինքն եթե դու բավարարական կրկեսայնացում, այսպես ասեմ, հիմա այդ նույն գործընթացն է գնում, դա ոչ թե մարդիկ վատն են, դիտավորյալ են անում, այլ քաղաքական մտքի բացակայության հետևանք է, եւ հասարակությունը որ չի գնում այդ ժողովրդի հետևից, ովքեր փողոց են փակում, միջալոց այսօր չկար այդ ցույցը, բայց պակաս սրբազան խցանում չէր, կենտրոնը ամբողջը պարալիզացված էր գինու փառատոնի հետ կապված, իմ վրթովմունքն եմ հայտնում քաղաքային իշխանություններին, ու այդ գործընթացները, որը իրենք անում են, ժողովրդին չի գրավում, որովհետև ժողովուրդը իրենց պատկերացրած մարդիկ ամբողջը չի, հա, այսինքն այն մարդիկ, ովքեր 18 թվականին դուրս էին եկել եւ գիտեին ինչ պահանջ են դնում, ինչի են դուրս եկել, ինչ արդյունքներ են ակնկալում, եւ չնայած որ օրինակ նույն Նիկոլ Փաշինյանը չարեց այն խոստումները, որ տվել էր, բայց գոնե խոստումներ կար, որը որ հերանեկար էր բացում ժողովրդի առաջ, այսօր ոչ մի բան չկա, հա, այսինքն Ռուսաստանի հետ լավ լինենք, որ լավ լինի, այդ դա քաղաքական չի եւ դա լուրջ չի, այս մարդիկ տեսել են Ռուսաստանի հետ լավ լինելը ինչ հետևանքներ է բերում, եւ այն մարդը, որ դուրս է եկել նման կարկախոսով, ես զարմանում եմ ուղղակի իր մտքի այդ պայծառության աստիճանի վրա, չի կարելի այդքան կարճատես դինել, ասում են այս կառավարությունը լավը չի, պիտի հեռանա, հա, ես համաձայն եմ, մի րոպե պետք է գա աստվածասեր կառավարություն մեջ բերման ավարտ, լավ, դե դե հիմա փաստորեն ձեր ասած ֆորմուլան է, էլի, այսինքն ես քաղաքականապես բան չունեմ քեզ ասելու, այո, ես ոչ մի խոստում չեմ ուզում, բայց կարող եմ ինձ հավեսով զվարճացնել ձեզ, այո, ես լավ խոսում եմ, դեկեք ինձ նայեք, չէ, բայց ամբողջ խնդիրը այն է, որ հիմա կարող է ինձ ինչ կտակ կտակ ունկնդիրներին թվա, որ եթե նրանք գային եւ լուրջ խոստումներ տային, հասարակությունը կգնար, դե չէ, չէր գնա, որովհետեւ մարդու անցած ճանապարհն էլ է կարևոր, հետո ֆասադի հետեւը ասեցին ովքեր են կանգնած, այդ լո մարդիկ տեսնում, բայց ֆասադն էլ ֆասադ լիներ, ասենք ցալի կրոնավորին վերել դարձնել քաղաքական շարժման առաջնորդ ու ասել, որ մենք, ես հասկանում եմ, որ Ռուսաստան գնացող այդ մարգինալ խմբի համար, այսինքն դեպի Ռուսաստան, դա նորմալ է, բայց դա իրանց խնդիրն է, որ իրենք այդքան է իրանց քաղաքական միտքը, մենք որպես հասարակություն, որպես ժողովուրդ, որպես պետություն, մենք ունենք մեր սահմանադրության մեջ գրած, իհարկե սահմանադրությունը թերի է, վատ է ընդունվել եւ այլն, բայց 30 տարի սա սրանց առաջացած տարբերակները կարգավորել են մեր կյանքը, եւ եթե մենք այդպես
թքած ունենանք սահմանադրության վրա, ասենք դե հիմա նրանք թուղթ թղթի գդոր է սարքել, ասում սահմանադրություն թղթի գդոր, այսինքն ի՞նչ է նշանակում, ուրեմն վերջ հա էլ կարակ վաղ դուրս գա կովումուզի սպանի, չի կարելի այդքան անլրջացնել, ու դա դրա հետևանքով է, որ մարդիկ չեն ոչ թե չեն հետևում, չեն աջակցում, ծիծաղում են այս սոցիալական հենարան չունեցող ինչ-որ, դա խոսում է այդ գաղափարի, ես չեմ ասում իրանք ռուսական են կամ Ռուսաստանի կողմից աջակցություն ունեն կամ ֆինանսավորում, աջակցություն կա ուղիղ, թե չէ դա դժվար ասել է, բայց Ռուսաստանի շահերից է բխում նման իշխանություն Հայաստանում ձևավորվի, բայց պետք է հասկանանք, որ հասարակությունը բավականին հասուն է եւ Ռուսաստանը այդ մարգինալ խմբերին աջակցելով ավելի է հեղինակազրկվում հասարակության աչքում։ Ռուսաստանը կարա Հայաստանում արժանապատիվ հարաբերություններ ստեղծի օրվա գործող իշխանությունների հետ, փող շահավետ համագործակցության քայլեր անելու ճանապարհով, այլ տարբերակ ես չեմ տեսնում։ Շնորհակալություն, պարոն Նիսկարյան, մենք էլ առիթ կունենանք քննարկելու մեր ներքին եւ արտաքին այս միտումները, որոնք ձևավորում են այս մեր անհանգիստ ժամանակներում։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Այսօր այսքանը, հարգարժան Տիգնայք եւ պարոնայք, կհանդիպենք, բարին ձեզ։